Dante Alighieri, Աստվածային կատակերգություն. Քավարան. Երկ առաջին. Արդ չվելու համար հանդարտ ջրերով առագաստ է պարզվում նավակն հանճարիս, որ ետ թողեց մի ծով այնքան ալեխռով. Այժմ ես երկրորդ տեսարանն եմ երգելու, ուր մարդկային հոգիներն են մաքրվում և արժանի դառնում երկինք ելնելու. Աս թող հառնե քերթողությունը մեռյալ, ով սրբազան ու տիրական մուսաներ, թող կալիոպ են հաճի փոքր ինչ վեր կենալ, ուղեկցելու երկիս ձայնով սրտահույս, որի հարվածն հեք անձեղներ զգացին, չունենալով ներողության ոչ մի հույս. Արևելյան շապյուղայի գույն նաղվոր, որ անապակ օդի մեջ էր տարածվել, մինչև պայծառ հորիզոնը հեռավոր, նորից սկսեց իմ աչքերը համայել, հենց որ ելա մռայլամած օդից դուրս, որ իմ հոգին անդոհով էր համակել. Սեր ներշնչող մոլորակը գեղապանց ժպտացնում էր արևելքը բովանդակ, սկողելով ընթացակից իր ձկանց. Ես դարձա աջ մյուս բևեռին նայելու, այնտեղ տեսա լուսապայծառ չորս աստղեր, որ տեսան լոկ նախամարդիկը հելու, նրանց ցոլքից երկինքն հրճվում էր կարծես. Ով որ փացած հյուսիսային կիսագունդ, դու առհավետ նրանց տեսքից զրկված ես. Երբ ես նրանց դադարեցի նայելուց և ուղվեցի դեպի բևեռն հակադիր, որտեղ սայլը անհետացել էր վաղուց, իմ մոտ տեսա մի ծերունի մենավոր, տեսքից այնքան ակնածության արժանի, որքան որդին պարտ է տածել հանդեպ հոր. Նրա մորուքն երկար էր ու ալեհեր, ինչպես էին գլխի մազերը, որոնք թափվել էին կրծքին հյուսքով զուգահեռ. Ճաճանչները չորս սրբազան աստվերի իր դեմքն այնքան լույսով էին ողողել, որ նա կարծես ցոլացում էր արևի. «Այդ ով եք դուք, որ գետնի վեր ելնելով խույս եք տվել հավերժական զնդանից», հարցրեց նա մեզ, թավ մորուքը շարժելով. «Ով բերեց ձեզ, ով եղավ ձեր լուսատուն, որ դուրս ելնեք խորխորատից դժողքի, ուր տիրում է հավետ խավար անհուն. Ինչ փոխվել են օրենքները գեհենի, կամ երկնքում նոր որոշում է համված, որ եկել եք այստեղ առանց հրամանի»։ Առաջնորդս այն ժամ բռնեց ինձ ձեռքով և ձայնով ու ակնակներով հասկացրեց, որ ծնրադրեմ նրա առջև արգանքով։ Ապա նրան. «Ես չեմ եկել ինքնակամ, մի կին իջավ երկնքից ու ինձ խնդրեց, որ ես սրան իմ օգնությունը ցույց տամ. Բայց եթե դու կամենում ես ստանալ ավելի լայն տեղեկություն մեր մասին, ես չեմ կարող քո խնդիրքը զլանալ. Սա չի տեսել դեռ իր գիշերը վերջին, բայց խոլաբար այնքան նրան մոտեցավ, որ քիչ մնաց պիտի կորչեր գլխովին. Ինչպես ասի, ուղարկվեցի նրա մոտ, ազատելու համար նրան կորստից, դրա համար հարկ էր ճամփան այն ցավոտ. Ես ցույց տվի նրան մարդկանց ծանրամեղ, մտադիր եմ հիմա ցույց տալ այն հոգվոց, որ քավում են իշխանությանը տակ այստեղ. Ինչպես բերի, ասելն երկար կտևի. Բերի նրան քեզ տեսնելու, լսելու, աջակցությամբ մի զորության վերևի. Նրա գալը դու ընդունիր լավակամ, նա ծգտում է ազատության թանկագին
որի համար մարդ զոհում է կյանքն անգամ։ Դու այդ գիտես, քանզի մահը հաճույքով ընդունեցիր ուտիկեում, ուր մի օր մարմինդ հառնած կշողշողա ողջ փառքով։ Մենք չենք խախտել օրենքները, անվախճան, զի նա ողջ է, իսկ ես ազատ մինոսից, պարունակսել այն է, որտեղ քո մարկյան ազնիվ հոգի, կարծես քեզ է փնտրում դեռ։ Հանուն սիրո, որ նա ունի քո հանդեպ, բարեհաճիր բավարարել իղ ծմեր։ Թույլ տուր անցնենք ոլորտներով քո յոթնյակ, իմ երախտիկս արքեզ նրան կհայտնեմ, որի համար դու քեզ կզգաս գոհունակ։ Եվ նա ասաց. Երկրում է երցացի մարկյան, այնպես իմ աչքի լույսը դարձավ, որ ես նրան ամեն ինչով հոգացի։ Արդ քանի որ նա այն կողմն է ժանդ գետից, էլ չի կարող ինձ ուզել այն օրենքով, որ հաստատվեց, երբ ես ելա այնտեղից։ Բայց եթե քեզ մի սուրբ կին է ուղարկել, էլ հարկ չկա շոյող խոսքեր անելու, բավ է, որ դու նրա հայցով ես եկել։ Արդ գնա և գոտևորիր դու սրան մի կնյունով և երեսներ լավ լվա, որ չմնա կեղտի ոչ մի հետք վրան։ Վայել չէ, որ նա աչքերով բլշակնած ներկայանա պաշտոնին առաջին, որը մեկն է էակներից երկնակյաց։ Այս կղզյակը իր ափերին ստորին, ուր կոծում են ալիքները ովկյանի, ունի շամբեր հողի վրա սիկային։ Սաղարթավոր կամ կարծրակուր ոչ մի բույս այդտեղ աճել և ուրճանալ չի կարող, զի չի թեքվի ալիքներից հողմահույս։ Դուք այստեղից անկարող եք ետ դառնալ, շուտով ծակող արևը ձեզ ցույց կտա, թե ինչ ճամփով պետք է լեռը բարձրանալ։ Այս ասելով անհետացավ ծերունին։ Ես ելնելով առաջնորդիս մոտեցա ու հառեցի նրան հայացքս լռին։ Նա ինձ ասաց. «Հիմա դու ինձ հետևիր, գնանք այն կողմ, զի հարթավայրն այնտեղից իջնում է դեպի ծովի ափը, ցածրադիր»։ Վաղորդյան ժամն արդ ընկրկում էր ետ արշալուրսի առջև բացվող, և հեռվից նկատեցի ծոված փանքը վետվետ։ Գնում էինք հարթավայրով մենավոր, ինչպես նա, ով կորցրած ճամփան գտնելով, հրճվում է և իրենց գում բախտավոր։ Գալով այնտեղ, որտեղ շաղը մանրամաղ պայքարում է շողերի հետ արևի և որտեղ նա գոլորշանում է դանդաղ, վարպետս իր երկու ձեռքերը բացած, մեղմ տարածեց խոտի վրա դալարուն, ես, որ նրա դիտումն էի հասկացած, մոտեցրի նրան այդ տերս արտոսրոտ։ Նա Երևան հանեց գույն իմ բնական, որ ծածկել էր դժողքը մութ ու մրոտ։ Ապա մեկտեղ եկանք ափամայի, ուր ոչ ոք չի կարողացել նավարկել ու ետ դառնալ ալիքներով ամեհի։ Այստեղ նա ինձ գոտևորեց անդստին, բայց ով զարմանք, այն խոնար բույսը, որ նա քաղեց քանցեց հենց նույն տեղում վերստին, ընդհուպ բուսավ մի ուրիշ տունք եղեկնյա։ Երկ երկրորդ։ Արևն արդեն հորիզոնի վրա էր, որի ծիրը միջօրյական ծածկում է իր զենիթով Երուսաղեմն երկրի մեր։ Իսկ գիշերը, պատտվելով նրա դեմ, դուրս էր գալիս ընդհատակից Գանգեսի ուղեկցությամբ իր կշերքի երկնաճեմ, որով երկու այտերը վառ ու ճերմակ, արշալույսի վարդամատն ու գեղեցիկ ժամանակից դարձել էին դեղնորակ։ Մենք տակավին կանգնած էինք սովափում,
ինչպես նա, ով քարղույում կանգ առած, մտքով գնում, մարմնով անշարժ է մնում։ Եվ ահա ինձ երևաց լույս մի բոսոր, ինչպես հրատ Նայգաբացից քիչ առաջ երևում է արևմուտքում հեռավոր, շրջապատված գոլորշիքով խտացած, և նա ծովով այնպես արագ էր չվում, որ նմանբան չէի տեսել սրընթաց։ Երբ նրանից մի պահ աչքերս հեռացրի, որպեսի իմ առաջնորդին հասցնեմ, լույսն այն դարձավ ավելի վառ ու մեծղի, և ապա այն լույսի երկու կողմերում երևացին ինչ-որ բաներ սպիտակ, մի ճերմակ բան էլ երևաց ներքևում։ Առաջնորդս դեռ չէր հանում ոչ մի ձայն, երբ թև դարձան սպիտակներն առաջին, իմանալով, թե նավավարնով էր այն, նա ինձ ասաց. «Ծնրհադրիր և աղոթիր, ահա Աստծու հրեշտակը, հետ այստու դու կտեսնես այդ պաշտոնյայք դյառնտիր»։ Տես, ինչպես նա ավելորդ է համարում առագաստը և թին գյուտերը մարդկանց, և մակույկը իր թևերով է վարում։ Թևերն ինչպես կարկառել է երկինք, տես, օդն հուզելով փետուրներով այնպիսի, որ չեն թափվում մահկանացու փետրի պես։ Աստվածային թռչունն ինչքան մոտեցավ, այնքան վառ ու լուսապայծառ երևաց, և դրանից աչքս սաստիկ շլացավ։ Նա փույթ ընդ փույթ եկավ, հասավ ափեզրին մի մակույկով այնպես սահուն ու թեթև, որ հազիվ էր կարծես դիպչում ջրերին։ Անդ խելին էր կանգնած նավորդն երկնային, որի դեմքին երանության դրոշ կար, շատ հոգիներ իր մակույկի մեջ կային։ Եգիպտոսը Իսրայելի ելանելն սաղմոսն էին միաբերան օրհներգում հոգիներ նայն, որ նոր էին ժամանել։ Հրեշտակ նորնեց նրանց խաչի նշանով, և բոլորը ափի վրա նետվեցին, իսկ նա նորից վերադարձավ շտապով։ Հոգիների խումբը տեղին ծանոթ չէր, և շվարած շուրջն էր նայում ուշադիր, նման նրան, ով տեսնում է նոր բաներ։ Արևն արդեն սլակներով իր սուր սայր այդ եղջյուրին հալածել էր երկնքից և ամենուր սփռել շողերն հրազայր։ Երբ ապ ելնող այն հոգիները նորեկ հայացքն իրենց մեզ ուղելով ասացին. «Եթե գիտեք լեռան ճամփան, ցույց տվեք»։ Վիրգիլիոսը պատասխանեց. «Անպայման, դուք կարծում եք, թե մենք ծանոթ ենք տեղին, սակայն մենք էլ նոր ենք եկել ձեզ նման. Մենք ձեզանից մի քիչ առաջ աստ եկանք, բայց այնպիսի տաժանելի միջամփով, որ վերելքը մեզ պիտ թվա զբոսանք»։ Հոգիները, երբ իմ շնչից իմացան, որ տակավին կենդանի մարդ էի ես, այլայլվեցին և արմացան, զարմացան։ Եվ ինչպես երբ գալիս է մի սուրհանդակ, մարդիկ մոտն են վազում լուրեր լսելու, փույթ չանելով իրար տալու ոտնատակ, այսպես բոլոր հոգիներն այն բախտավոր մոտս եկան և նայեցին ինձ ուշով, մոռանալով, որ քավելու են պարտավոր։ Նրանցից մեկն առաջ գալով ինձ գրկեց, բայց այնպիսի գորովով ու կարոտով, որ իմ հերթին նույն արի ես անկեղծ։ «Օ, ստվերներ անյութական և ունայն, ես երեք հեղ նրան գրկել փորձեցի, բայց երեք հեղ գրկեցի կուրծքս միայն»։ Ես չափազանց ապշել էի զարմանքից, բայց ստվերը ետ ընկերկեց ժպտալով, և ես առաջ եկա նրա ետևից։ Նա մեղմ ասաց, որ հետևելս իզուր էր։
Այն ժամ նրան ճանաչեցի իր ձայնից և խնդրեցի, որ կանգներ ու զրուցեր։ Պատասխանեց. Ինչպես մարմնով մահացու, քեզ սիրեցի, սիրում եմ և անմարմին, ես կկանգնեմ, սակայն ուր ես գնում դու։ Իմ կազելլա, ես այս ճամփան եմ անցնում, որ վերստին այստեղ դառնամ, ասացի, բայց դու ինչու այսքան ուշ ես ժամանում։ Եվ նա ասաց, նախատինք չէ ինձ համար, որ նավարարն հոգիներին փոխադրող ինձ իմ տեղում սպասեցրեց ընդերկար։ Զինա արդար մի կամքի է ենթարկվում, հիմա արդեն երեք ամսից իվեր նա ցանկացողին նավն է առնում ու տանում։ Ես, որ կանգնած էի ափին այն ծովի, ուր Տիբերի ջուրը աղի է դառնում, նրա մակույնն ընդունվեցի կամովի, արդ նա դեպի գետաբերանն է թռչում, քանզի այնտեղ հավաքվում են շարունակ նրանք, ովքեր դեպ Ախերոն չեն իջնում։ Եվ ես, եթե նոր վճռով չեն զրկել քեզ հիշելու կամ կատարելու սիրերքերդ, որ ամոքում էին հոգիս վշտակես, մի քիչ հաճիր երգովդ հոգիս փոփել, որ գալով աստ իր մարմնի հետ միասին այնքան շատ է տագնապել ու տառապել։ Սերը մտքումս ինձ հետ զրույց է անում, սկսեց այն ժամ երգել այնքան դաշնությամբ, որի ձայնը դեռ թրթռում է իմ սրտում։ Վարպետս ու ես և հոգիներն այն նորոգ լսում էինք երգը այնքան գոհությամբ, որ կարծես թե մենք չունեինք ուրիշ հոգ։ Մենք հմայված լսում էինք երգն այն դեռ, երբ երևաց պատկառելի ծերունին և կշտամբեց. «Այդ ի՞նչ է, ծույլ հոգիներ, ի՞նչ ամփույթ եք, այդ ինչու եք դուք կանգնել, շտապեք լեռն ազատվելու ձեր կեղտից, որ կարենաք աստվածությունը տեսնել»։ Ինչպես խմված աղավնիներն հանդարտիկ, առանց իրեն սովորական աշխույժի, կծոտում են վարսակ կամ այլ արմտիկ, բայց եթե մի ազդու բան նկատեն, անմիջապես ճարակը բաց են թողնում և խուճապով խույս են տալիս տեսուդեն, այսպես տեսա, որ ջոկատը այն հոգվոց, երբ թողեց և դեպի դարը փութաց, ինչպես մի մարդ շվարուն մտակոց, մեր մեկնումը չեղավ նվազ ճեպնթաց։ Երկ երորդ Մինչ խուճապը նրանց մատնեցի փախուստ, հարթավայրով դեպ ստորոտը լեռան, ուր քավել է պարտադրված մեզ վերուստ, ես մոտեցա իմ ընկերոջ անձնվեր, առանց նրան ուր պիտի ես գնայի, ով պիտի ինձ առաջնորդեր լեռնի վեր, ինձ թված, թե նա եղել էր խղճահար, ո անարատ ու զգայուն խղճմտանք, չնչի զանցանքն անգամ ցավ է քեզ համար։ Երբ Վիրգիլը դադարեց շտապել ընթանալու համար հանդարտ քայլերով, իմ միտքը, որն ինքն իր մեջ էր ամփոփվել, շրջանակն իր ուշադրության ընլայնեց, և հայացքս ես ուղեցի այն լեռան, որ բարձր է, քան ամեն այլ լեռ երկնաբերձ, լույսն արևի, որ շողում էր իմ ետև, դեմ էր առել անթափանցիկ իմ մարմնին և ստվերս երկարացրել իմ առջև։ Երբ տեսա, որ լոկ իմ առջևն էր մտնած, կողքիս դարձա բնազդաբար, ակամա վախենալով, որ ես մենակ եմ թողված։ Առաջնորդս ինձ դառնալով այն ատեն, ասաց. «Ինչու չես վստահում իմ վրա, կարծում ես, թե ես քեզ լքել եմ արդեն»։ Հիմա արդեն իրիկնաժամ է այնտեղ, ուր թաղված է իմ մարմինը ստվերող, Բրանդիզիում էր գտնվում նա միհեղ, արդ եթե ես առջևս ստվեր չեմ անում, մի զարմանա ավելի քան այն բանից, որ երկինքներ նիրար լույս չեն խափանում։ Լիազորը,
որ մարմինները մեր պես ընդունակ է դարձնում տանջանք կրելու, չի կամենում գործելակերպն հայտնել մեզ։ Խենթ է նա, ով հույս ունի, որ միտքը մեր իզորու է հասկանալու ամեն ինչ, որ անում է երանձնյա գոյը անմեր։ Դուք, ով մարդիկ, գոհացեք լոգ արդյունքով, եթե ամեն ինչ պարզ լիներ ձեզ համար, կույս Մարիամը չեր ծնանի երկունքով։ Ձեր բաղձանքը զուր ունեցան և նրանք, որոնք եղան մտածողներ խորամիտ, իսկ արդ նրանց հավետ դրված է թախծանք։ Նրանց մեջ են Պլատոնն ու Արիստոտ և դեռ շատեր։ Նա ճակատը խոնարեց, էլ չխոսեց ու մնաց լուռ, մտած կոտ։ Այսպես հասանք մենք ստորոտը լեռան։ Այստեղ գտանք լանջը այնքան զառիթափ, որ ուժասպառ կաներ մարդուն պնդերան։ Տուրբիա գյուղից մինչև Բերդը Լերիչի ամենից սեպ զառիվերը սրամոտ պիտի թվար սանդուղք հարմար ու լայնշի։ Արդ, ով գիտե, թե որ կողմից լեռն այս ձիք նվաս սեպ է, ասաց տերս կանգնելով, որ կարենանք վեր բարձրանալ դյուրանցիկ։ Մինչ յուրովի նա խորհում էր մտաստապ, թե ինչ ճամփով կարելի էր բարձրանալ, և մինչ նայում էի լեռան զառիթափ, մեր ձախ կողմում տեսա մի խումբ հոգիներ, որ շատ դանդաղ գալիս էին դեպի մեզ, կարծես թվում էին անշարժ, աներեր։ Ես ասացի, «Վարպետ, նայիր վեր ուղիղ, ահա սրանք որոշ խորհուրդ կտան մեզ, եթե դու չես գտնում ելքի մի ուղի»։ Նա նայեց ու պատասխանեց անվարան, «Գնանք, որդի, դանդաղաշարժ հոգվոց մոտ, վստահ եղիր, մենք կիմանանք մեր ճամփան»։ Մենք մի հազար քայլից հետո դեռ այնքան հեռու էինք հոգիների այն խմբից, որքան հեռու կհասներ քարը Նետկան։ Երբ որ նրանք կպան ժայռին վերամբարձ և կանգնեցին միմյանց սեղմված, զերտ մարդիկ, որ տեսնում են խիթալի բան մի հանկարծ։ «Օ, հոգիներ, բարեբախտ ու ընտրովի», դիմեց նրանց Վիրգիլիոսը, «հանուն այն խաղաղության, որին եք դուք ծարավի, ասացեք մեզ, թե որ կողմից կարող ենք հեշտ բարձրանալ այս լեռնի վեր սեպաձև, այնպես որ մենք զուր ժամանակ չկորցնենք»։ Գառներ, ինչպես դուրս են գալիս փարախից, մեկ-մեկ, զույգ-զույգ, երեք-երեք, իրար կիպ, խոնարհելով դունչն ու աչքերը վախից, և առջևից քայլողներին հետևում, մերտ կանգնելով և մերտ նրանց հենվելով, իսկ թե ինչու, իրենք էլ չեն իմանում։ Այսպես ահա մոտենում էր դեպի մեզ առաջին շարքն այն բախտավոր ջոկատի, դեմքով խոնար և հայացքով բարեհես։ Երբ տեսան այն հոգիները նախընթաց, որ աջ կողմս լույսը հատված էր այնպես, որ ստվերս դեպի սարն էր երկարած, կանգ առան և ընկրկեցին մի քիչ ետ, և ետևից ընթացողները բոլոր նույն բանն արին բնազդաբար ու անգետ։ «Եթե ձեզ ասեմ, դուք ինձ դեռ հարց չտված, ձեր տեսածը մի մարմին է մարդկային, դրանից է լույսը գետնին երկատված, մի զարմանակ, հավատացեք, որ առանց երկնապարքև մի զորության չէ, որ նա հետամուտ է ելնելու լեռն այս անանց»։ Այսպես ասաց առաջնորդս, և այն ժամ նրանք խմբով «Եկեք մեզ հետ», ասացին, ճանապարհը մեզ ցույց տալով փութական։ «Ով է լինես», ասաց մեկը նրանցից, «մի պահ դեմքիս նայիր առանց կանգնելու և հիշիր, թե երբևէ չես տեսել ինձ»։ Դարձա նրան և ուշադիր նայեցի։ Նա խարտյաշ էր, ազնվատիպ ու սիրուն, բայց մի հոնքի վրա ուներ մի սպի։ Խոնարհաբար ասացի, որ չեմ հիշում։ Այն ժամանակ նա ինձ ասաց, «Նայիր ինձ»։ Եվ ցույց տվեց մի վերք կրծքի վերևում։
ապա ժպտուն ասաց. «Տես, ես Մանֆրեդն եմ, Թորն հարազատ Կոնստանցայի կայսրուհի, երբ դու երկիր վերադառնաս, խնդրում եմ, գնա, գտիր իմ աղջկան, Սիկիլիո և Արագոնի տերանց մոր, և իմ մասին պատմիր ստույգը նրան. Երբ ես երկու մահաց ու վերք ստացա, ինձ հանձնեցի արցունքով ու զղջումով նրան, որ միշտ ներող է և սրտացավ. Իմ մեղքերը սարսափելի ծանր եղան, բայց Տերն այնքան բարի է ու ողորմած, որ ներում է, ով որ դիմում է նրան. Կազենցայի հովիվը, որ ուղարկված Կլեմենտից ինձ հալածեց հետ մահու, Աստծու խոսքը, եթե լիներ կարդացած, իմ դիակը դեռ պահպանված կլիներ մոտակայքում Բենևետի կամուրջի, Հովանուտակ քարակույտի ծանրաբեռ. Արդ նահողմի անձրևի տակ հորձանուտ ծեցվում է ու թրչվում ափին Վերդեի, ուր նա տարվեց կերոններով շիջանոտ. Սակայն նրանց նզովքների պատճառով հավերժ սերը չի կորցնում իսպառնա, ով կարող է դեռ դարձի գալ զղջումով, բայց ով մեռնի բանադրված սրբազան եկեղեցուց, թեև զղջա հուսկ ժամին, նա կսպասի ստորոտ այս լեռան։ Մի 30 անգամ երկար ժամանակ, քան նա մնաց բանադրանքում, եթե որ դա չկարճվի աղոտներով երկնառակ։ Արդ կարող ես դու ինձ բերկրանք պատճառել, տեղս հայտնելով Կոստանցային իմ բարի, որ փութա ինձ իր ջանքերով սատարել, աստ օգնում են աղոտքները ողջերին։